Հաջորդ հարցի համար Անդրանիկ Քոչարյան ամուսինը։ Հարգելի գործընկերներ, որոշ պատգամավորներ փոխ համաձայնեցված ու միմյանց հետ տեղերով փոխվում են, այդ իսկ պատճառով կարող է որոշ պատգամավորներ ավելի շուտ հարցեր տան։ Համեցեք, պարոն Քոչարյան։ Լեմ տեղակալի հետ, ամենի շնորհմուն եմ։ Հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, եթե չեմ սխալվում, ձեր վերջին հարցազրույցի ժամանակ դուք խոսեցիք 5-րդ Չարասյան մասին։ Այնպես չի, որ դուք հիմնավորեցիք, որ հիմնավոր ապացույցներ չկան, բայց զգացողությունը, որ դրա գոյությունը կա, դուք նշեցիք, որ զգացել եք։ Եվ հարցս հետևյալն է, այնպես չի, որ հասարակության մեջ դա միանգամից և քաղաքական դաշտում բերեց ըստի անհանգստությունների։ Առանց շարասյունները համարակալելու, բոլորները զգում էին, որ ինչ-որ բան պատերազմի ընթացքում նաև չի եղել այնպես իոկուտմես, որովհետև գոյություն ունեն ցելեն շարասյուներ։ Ես ինքս մի անգամ զգացի, որ բացի 5-ից կարող է 6-ն էլ կա։ Նաև քննիչ հանձնաժողովի աշխատանքի ընթացքում կամ այդ զգացողությունը շատերին է, այսպես այդ մտքին բերում, և ես կուզեի, որպեսզի դուք պատասխանեք, ձեր զգացողությունները ինչ-որ փաստերի վրա են հիմնված, որովհետև երեք էլ ինչ-որ շարասյուն նկատել էր, երբ որ մեր սահմանային գոտում կրակոցները դեռ գնում էին, մեդիադաշտում նաև հայտնվել էին գուցե ուրիշ համարի շարասյուն, որոնք նաև մեր տեղաշարժերը շարունակաբար ցույց էին տալի, և այստեղ բնականաբար մեր անվտանգային կառույցները հսկայական անելիք ունեն բացառելու նաև բոլոր շարասյունները, հատկապես 5-ը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Քոչարյան, հարցի համար, բայց թերևս համընկումը պատահական է, բայց երկու օր առաջ, կարծեմ, ես հեռուստատեսության մի ռեպորտաժ տեսա մի քրեական գործի մասին, որը ինչքան հասկացա ուղարկվում է կամ պիտի ուղարկվի դատարան, որը հետևյալի մասին է, որ ադրբեջանական կողմը գրոհել է և գրավել է բարձունք, հայկական կողմը հակագրոհել է և հետ է գրավել բարձունքը, և հիմա քրեական գործող մեղադրվող բարձաստիճան զինվորականը մեղադրվում այն չի համար, որ գնացել է ընդ որում իր լիազորությունները զանցառելով, ըստ էության գնացել է հրամայել, ասել է հետ իջեք հետ գրաված բարձունքից, թողեք այդ բարձունքը։ Ու սա չի պրոբլեմը, սա չի պրոբլեմը։ Ամենամեծ պրոբլեմն է նա, որ ցանկացած գործողություն ինքը պետք է ունենա պատճառաբանություն, ինքը պետք է ունենա բացատրություն, որովհետև ենթադրենք, պաշտպանության բանակը հաջող հակագրոհ է արել և բարձունքը հետ է գրավել։ Եվ մեր բարձաստիճան զինվորակը գնում հրամայում, ասում է հետ թողեք բարձունք, այսինքն ըստ էության բարձունքը նորից հանձնեք թշնամու։ Ընդ որում այդ մարդիկ դիմադրում են և այլն և այլն, բայց ինքը պնդում է, չէ, որ չէ, իր զինվորական բարձաստիճան չինը օգտագործելով բարձունքը հետ է հանձնում։ Ու պրոբլեմը դա չի, պրոբլեմն է նա, որ չկա բացատրություն, ինչի։ Ինչի է հետ հանձնվում։ Եվ ես իմ ունեցած տեղեկություններով մենք էլի ունենք նման իրավիճակներ, որ հույս ունեմ, որ էլի կդառնա հեռուստատեսային ռեպորտաժի թեմա, որ գործողությունը արվել։ Օրինակ, երբ որ բարձրաստիճան զինվորականը ինքը զորքի մեջ խուճա պատարածում և հանձնարում է իր ենթակային, ասում է գնա զորքի մեջ խուճա պատարածի, թող ընենցարա բոլորը թողեն այդ դիրքերը գնան։ Կամ պայմանները ապահովում, որպեսի հակառակորդը առանց որևէ բարդության գրավի տարածքներ,
Հետո երբ որ փաստերը դրվում են, ինքս ասում եմ, հա, մեղավոր եմ, ճիշտ ընդունում եմ իմ մեղքը, բայց սա ամբողջ պատմությունը չի, բայց ինչի՞ է սարել դա, լավ։ Ինչի՞ է սարել։ Հասկանում եք, ոչ մի հանցագործություն բացահայտված չի, միջև իր մոտիվացիան չի բացատրվել։ Օրինակ, եթե ինձնից փորձագիտական կարծիք հարցնեք, փորձագիտական կարծիք, որը դե յուրե ոչ մի նշանակություն չունի այդ կարծիքը։ Ասեք, բա ձեր վերսիան որն է, ինչի են արել, ես կանեմ էլի գուցե ավելի աղմկոտ բացատրություն կամ աղմկոտ հայտարություն։ Օրինակ, ես մտածում եմ, կարող է ուրիշ երկրի գործակալներ են այդ մարդիկ։ Հավաքագրված գործակալներ։ Ես օրինակ այնքան մտածում եմ, ինքս իմ մեջ, ես այդ չեմ անում պնդում, ես անում եմ իմ վերլուծական հետևությունը, որտեղ ես ուզում եմ բացատրություն գտնեմ։ Այսինքն կամ ինքը վերևից հրաման պիտի ստացած լինի, ես պիտի տված լինեմ այդ հրամանը, ես գիտեմ, որ ես այդ հրամանը չեմ տվել։ Ուրեմն ինքը ուրիշ տեղ ունի վերև, որտեղից ստացել է հրամաններ և կատարել է։ Որտեղ եթե ես տված լիներ այդ հրամանը, այդ մարդը պրոբլեմ չուներ, կասեր վարչապետը հրամայել է, կատարել եմ, ես զինվորական մարդ եմ։ Բայց քանի որ ենթադրում եմ ինքը մի տեղից է հրաման ստացել, որտեղից հրաման ստացած լինելու փաստը խոստովանելու պարագայում ինքը ավելի լուրջ մեղադրանք կստանա, այսինքն կստանա լրտեսի, հայրենիքի դավաճանի մեղադրանք, ինքը ասում է մեղավոր եմ, ինձ ամբողջության համար դատեք։ Ինչքան է հասնում, 7 տարի է հասնում, դատեք։ Որովհետև այս մյուս խոստովանության դեպքում իրան ոչ միայն կդատեն, այլև իր այդ ամբողջ ապրած առողջ-փառող կյանքը կպարզվի զրոյի արժեք ունի, որովհետև ինքը շարքային գործակալ է, օրինակ։ Եվ ցավոք, ես հույս ունեմ, որ մենք այս թեմայով նաև ձեր ղեկավարած քննիչ հանձնաժողովում կխոսենք, եւ ցավոք մենք այս փաստերը տեսնելու ենք։ Համաձայն արձագանքի համար։ Ասեմ ձեզ, որ քննիչ հանձնաժողովը իր ակտիվ փուլը մտել եւ հրավերում է զինվորականների եւ ոչ միայն զինվորականների։ Եվ հայտնվել են զինվորականներ, որոնք փոխանակ փորձեն օգտագործեն այս հարթակը, նման հարցերի պատասխանները փորձեն ինչ որ ձև պատասխաններ տան, նրանք հուսափեցին ավելի, նաև իրենց հարցազրույցներով հիմնավորեցին հիմնավոր կասկածները չգալով, նաև հարցազրույցներով ցույց տվեցին, որ խնդիրը այս իշխանությունների մեջ է, ոչ թե պետության, արժե իրենց պարտականությունների կատարման։ Եղան նաև այդպիսի դեպքեր։ Եվ երբ որ ասում եմ 5-ից հետո կարող է 6-ն էլ կա, որովհետև զարհուրելի մի բան նկատվեց, երբ որ խոշորամասշտաբ մի բլոգեր գրել էր, որ երեկվա դեպքերից առաջ կամ հետո, որ ծառատունքի փոսերը, դրանք ծառատունքի փոսեր չեն, դրանք արդեն մտածված դիակների համար փոսեր են։ Այդպիսի բան կարա անցնի, երբ որ ստանում է հրահանգ, իմ կարծիքով, որպեսի ամեն ինչ երկրում մտցնեն այդպիսի ռեժիմի մեջ, որտեղ անվստահություն լինի ոչ միայն պետականության, այլ առաջնային հերթին իշխանությունների եւ զինվորականության նկատմամբ։ Եվ եթե այդ շարքը շարունակենք, պան Քոչյան, տեսեք, որովհետեւ այն ինչ որ ես ասացի, հետեւյալն է, որ ինչուների հարցերի մի շղթա է, եթե այդ շղթան հարցերի շարունակենք, կարող է նաև հետևությունը այն լինել, որ 44-օրյա պատերազմի թիրախը ամենևին էլ կամ ոչ միայն կամ գուցե առաջնային թիրախը ամենևին էլ Լեռնային Ղարաբաղը չի, 44-օրյա պատերազմի առաջնային թիրախը Հայաստանի Հանրապետությունն է, նրա անկախությունը, ինքնիշխանությունը։ Եվ այո, երեկվա դեպքերի առումով դուք շատ ճիշտ եք նկատում, որովհետև ասենք մեկ էլ նայում ես, հարցակումը տեղի ունեցել զինված ուժերի վրա, եւ մեկ էլ մարդիկ ասում են, իշխանությունը րոպե առաջ պետք է հրաժարական տա։ Գոնե ասեն, ենթադրենք, լավ, այս դեպքերը հլա անցնի, չէ, ասում են, հիմա հրաժարական տվեք, որ եթե հանկարծ պարզվի այնուամենայնիվ վիճակի ինչ-որ կառավարում կա, որ կար այդ գրոհող հակառակորդին ինչ-որ ձևով պարզվի, էդ էլ չլինի։ Դա 5-րդ Շարասյան գործելակերպը, դա 5-րդ Շարասյան գործելակերպը, այո, և պետք է մեր հատուկ ծառայությունները այս ամեն ինչին ուշադրություն դարձնեն։
Բայց դուք գիտեք, բանի դեպքում ընենք չի, որ գործակալներին բացահայտելիս հենց միանգամից հայտարարում են, հրապարակում են, որովհետև թե հազար մի զուգահեռ պրոցեսներ կա, բայց որ նրանք պետք է լինեն օպերատիվ հսկողության ներքո եւ պետությունը պետք է գտնի մեխանիզմներ նրանցից պաշտպանվելու, դա ակնհայտ է եւ դա պետական անվտանգության խնդիր է։ Եվ այդ խնդիրը պետք է մտածենք ոնց լուծենք առանց մեր ժողովրդավարությունը վնասելու։ Շնորհակալություն։